կամ բաբաբաբեք ու ցույց։ Դուք Արցախ չեք մեկնել, ու չեք պատրաստվում գնալ։ Արցախ ես նեկա վիճակում ընդհանրապես։ Հավատը մամուլում ասում է, որ դուք կփորձեք Արցախում հեղափոխության։ Չեմ ասում, ոքեր մամուլում ասում է։ Նրանք ոչ Հայաստանի քաղաքացիներ աշխատում են, նոմաց մեզ չասելի կամերա չկարողանում։ Սրանը անընդհատ չմտնան դաշտի մեջ, երիտասարդները երկրորդ արձակումը կապված է Հայաստանի դիշքը։ Բայց դեռ կորցի մաբանոշ։ Ոչ թե դա դեստաբիլիզացիայի շուշանը։ Մի քիչ թե մերիք։ Շատ բան վիճակում է, այդ ձև չի ուղում միակալ, որ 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 ու